Ներկայացնում ենք հունիսի 26-ի կարևոր նորությունների հնգյակը։ Այսօր ժամկետային զինծառայող է մահացել Հայկ Սուրենի Ալավերդյանը։ Այս մասին Facebook-յան իր էջում հայտնել է Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Արծրուն Հովանեսյանը։ Քնչական կոմիտեի հաղորդմամբ ժամը 13:30-ի սահմաններում Պաշտպանության նախարարության Էն Զորամասի ժամկետային զինծառայող Շարքային Հայկ Սուրենի Ալավերդյանն իրեն հատկացված AK-74 տեսակ ինքնաձիգով դեմքին շրջանում ինքնիրեն պատճառել է մահացու ռազմական վնասվածք։ Դեպքի արդիվ 4-րդ կայազորային քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ ինքնասպանությանը հասցնելու հատկանիշներով։ Նախորդին Նոր Քմարաշ 17-րդ փողոցի վերջնամասի տներից մեկում առանձնակի դաժանությամբ սպանություն է կատարվել, հայտնում է ոստիկանության մամուլի ծառայությունը։ Ոստիկանության օպերատիվ խումբը նշված վայրում հայտնաբերել է սավանով եւ պոլիեթիլենով փաթաթված Երևանի բնակիչ 25-ամյա Էլեն Սիմոնյանի դին։ Դիակի վրա կային 1 տասնյակից ավելի կտրած ծակած վերքեր, իսկ դեմքն ամբողջությամբ ջնջխված էր։ Ոստիկանների անհետաձգելի ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ ճշտվել է կասկածյալի ինքնությունը։ Ինչպես հայտնում է Շամշյան Քոմը, հանցագործությունը բացահայտվել է ոստիկանության Դավիթ Հաշենի բաժանմունքի ծառայողների կողմից եւ նշված սպանությունը կատարելու կասկածանքով հայտնաբերվել է Չարենցավան քաղաքի 6-րդ թաղամասում հաշվառված 29-ամյա Արսեն Նազարյանը։ Օպերատիվ տվյալներով սպանության վայր ժամանած ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ խումբը նշված տան հարևանությամբ գտնվող խորդանոցում հայտնաբերել է սավանի եւ պոլիեթիլենի մեջ փաթաթված Էլեն Սիմոնյանի դին։ Դին բացելուց հետո դատա բժիշկը տեղում հայտնել է, որ դեմքի շրջանը ջնջխված է, իսկ մեջքի շրջանում կան 10-ից ավելի կտրած ծակած վերքեր։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ Հայաստանի քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Արսեն Նազարյանը քննիչի որոշմամբ ձերբակալվել է։ Շամշյանի տեղեկություններով սպանություն կատարելու կասկածանքով ձերբակալված Արսեն Նազարյանը սպանված Սիմոնյանի հետ ծանոթացել է 4 օր առաջ, իսկ Էլեն Սիմոնյանը նախկինում խարդախության համար եղել է դատապարտված, սակայն քանի որ խնամքին ունեցել է մանկահասակ տղա երեխա, դատարանը նրա նկատմամբ բարի կամք է դրսևորել եւ պայմանական ազատազրկել։ Աղբյուրի հաղորդմամբ կասկածյալ Արսեն Նազարյանը ոտքի հատվածում ստացել է դանակի հարված եւ իրավապահներին հայտնել է, որ իրեն հարվածել է Էլեն Սիմոնյանը, ինչից հետո ինքը ձեռքն ընկած ուրակով անկանոն հարվածներ է հասցրել Էլեն Սիմոնյանին, որից հետո հետքերը թաքցնելու նպատակով սավանով եւ պոլիեթիլենով փաթաթել է դին եւ թաքցրել խորդանոցում։ Էլեն Սիմոնյանի մանկահասակ տղան հանձնվել է տատիի խնամքին։ Ձեռնարկվում են անհրաժեշտ օպերատիվ հետախուզական եւ քնչական համատեղ գործողություններ հանցագործության գործիքը հայտնաբերելու ուղղությամբ։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանի հրամանագրով Արցախի ազգային անվտանգության խորհրդի քարտուղարը նշանակվել Արշավիր Ղարամյանը։ Հիշեցնենք, որ անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնը թափուր էր մնում 2019 թվականի հունիսի 11-ին Վիտալի Բալասանյանի հրաժարականից հետո։ Բալասանյանն այդ պաշտոնը զբաղեցրել է 2016 թվականի նոյեմբերի 3-ից։ Ինչպես հաղորդում է Վրաստանում Հայաստանի դեսպանատունը, Թբիլիսիում բախումների հետևանքով ազգությամբ հայ Վրաստանի քաղաքացի է դուժել։ Ինչպես նշվում է Վրաստանում ՀՀ դեսպանության Facebook-յան էջում, հունիսի 20-ի լույս 21-ի գիշերը Թբիլիսիում տեղի ունեցած բախումների հետևանքով տուժածների թվում ազգությամբ հայ Վրաստանի քաղաքացի Դավիթ Գրիգորյանն է, ով վնասվածքներ է ստացել գլխի շրջանում։ Դավիթ Գրիգորյանին վիրահատել են, այժմ նրա վիճակը բժիշկները գնահատում են կայուն և առողջացման միտում են տեսնում։ Վրաստանում ՀՀ դեսպանության դիվանագետներն այցելել են հիվանդանոց և տեղում հետաքրքրվել տուժածի վիճակով, նշվում է դեսպանատան հայտարարության մեջ։ Քաղաքացիական ավիացիայի կոմիտեում կայացել է հանդիպում դեպի ՀՀ կանոնավոր փոխադրումներ իրականացնող ռուսական ավիաընկերությունների և տեղական ավիակոմպանիա Արմենիայի ներկայացուցիչների հետ։ Նշվում է, որ ներկայումս Ռուսաստանից դեպի Հայաստան 9 ուղություններով կանոնավոր չվերթեր են իրականացնում, թվով 11 ռուսական ավիաընկերություն, որոնցից 6-ը՝ Ուրալյան ավիաուղիներ, Օբեդա, Аэрофлот, Սիբիր, Նորդավիա և Red Wings ավիաընկերությունները, չվերթեր են իրականացնում նաև Ռուսաստանից Վրաստան։ Ավիակոմպանիա Արմենիա ավիաընկերությունը հուլիսի 8-ից նախատեսում է ավելացնել չվերթերի հաճախականությունը Թբիլիսի-Երևան և հակառակ ուղություններով օրական 2 անգամ, ինչպես նաև թռիչքներ իրականացնել Երևան-Մոսկվա և հակառակ ուղություններով օրական 2 անգամ։
Авиакомпания Армения Авенгерության տնորենը հավելեց, որ նախատեսում է չվերթեր իրականացնել Գյումրի-Մոսկվա-Գյումրի և Գյումրի-Բաթումի-Գյումրի ուղություններով։